Ողջույն Աստծո ժողովուրդ, ողջույն բոլորիդ մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, ողջույն եմ բոլորիդ։ Տիրոջմով ուզում եմ ասել, Տիրոջմով, որ ձեր օրը բարի է բացվել, ու իրականում մեզ համար շատ կարևոր է ամեն օր ցանկացած երևույթի նայել Տիրոջմով։ Ճիշտ ասած, բոլորիս համար որոշակիորեն դժվար է այս օրերին կանգնելը ու խոսելը, որտեվ կարծում եմ ամեն մեկը մեզանից ապրումներ ունի, ցավ ունի։ Չգիտեմ, միգուցե շատերի հավատքն անգամ երերվել, բոլորի համար է դժվար, բոլորի համար, բայց մի բան կարևոր է հասկանալ, որ երևույթները կարող են փոխվել, բայց Աստված չի փոխվում։ Ուզում եմ այստեղ բոլորդ ասեք ամեն Աստծո ժողովուրդ։ Ամեն ինչ կարող ամեն շուրջը փոխվել, բայց Աստված չի փոխվում։ Աստված միշտ հաստատ է, հաստատեղել է, հաստատա հիմա ու հաստատա լինելու հավիտյան։ Բոլորիս ցավը հասկանալի է, բայց կարծում եմ մենք չպետք է թույլ տանք, որ այդ ցավը գերի մեր հոգին, գերի մեր սիրտը, գերի մեր միտքը։ Իսկ դա թույլ չտալու համար պետք է փնտրել Աստծո կամքը, փնտրել Աստծո երեսը, փնտրել Աստծո լուծումը։ Երեկ գիշերը, երբ որ մտածում էի վերջին օրերի մասին, որովհետև այս ամեն ինչը նորություն չի, մենք չպետք է անկարծակի գանք այն փաստից, որ նման բաներ են կատարվում, կատարվել են ու դեռ կկատարվեն, ու սա միայն տարածաշրջանի առումով չեմ ասում, ընդհանրապես ամբողջ աշխարհում։ Ու երբ որ մտածում էի վերջի օրերի մասին, մի այդպես մտածելով կարծես քնեցի ու կարծես հարձակման նման մի բան տեղի ունեցավ, որովհետև տեսնում էի, որ այդպիսի զգացողություն էր, որ տանն եմ, իմ տանը, իմ ապահովության մեջ, ու երբ որ տնից անմիջապես դուրս եկա, իմանալով, որ մոտակայքում ապահով է, հանգիստ է, որտեղ դա իմ տունն էր, մեր տան մերձակայքն էր, վստահությամբ, այսպես ասած, տնից դուրս եկա, ապահովության զգացումով դուրս եկա, ու այնպես ստացվեց, որ հենց տնից մի քանի քայլ այն կողմ, ինձ վրա մի քանի գայլեր հարձակվեցին։ Հարձակվեցին հոշոտելու նպատակով։ Ու ես արագ տուն վերադարձա, դուռը փակեցի, ու երբ որ առավոտյան վեր կացա, Տերը երկու ստակ բան խոսեց, որ խոսքից, որ ժամանակները չար են, ու ժամանակը պետք է ծախու առնել, այսինքն մենք չենք կարող փակենք մեր աչքերը ու մտածենք, որ եթե այսօր լավ է, ամեն ինչ լավ է լինել։ Չէ, Տերը ասեց ժամանակները չար են։ Ու այդ չար ժամանակները ավելի լուրջ ու ավելի տեսանելի ու շոշափելի ձև են դրսևորվելու մոտ ապագայում։ Ու ինչքան ասում ենք Տիրոջ գալուստը մոտ է, այնքան ավելի պատրաստված պետք է լինենք իրականում։ Որտեղ պատրաստվենք, եթե ոչ եկեղեցում մեկ լինելով, միաբան լինելով ու փնտրելով ի վերջո Աստծո ներկայությունը, Աստծո երեսը, ինչպես քիչ առաջ ասեցի։ Այսօր ինչ որ խոսելու ենք, ես վերնագրել եմ հետևյալ կերպ, քայլել նեղ ճանապարհով։ Ուզում եմ բաց անենք ինձ հետ հատվածը հիմնական սա չի, բայց ուզում եմ մի պահ կարդանք այս հատվածը Մատթեոս 7:13։
Մատթեոս 7:13 13-ից 14 Նեղ դռնով ներս մտեք, որովհետև լայն է այն դուռը եւ ընթացակ այն ճամփան, որ դեպի կորուստ է տանում, եւ շատ են նրանք, որ մտնում են դրանով։ Ինչն է առաջի բանը, որի վրա կկենտրոնանանք, դա ներս մտնելն է, հա, բայը, եւ ապա դուռը ու ճանապարհը։ 14-ից, որովհետև նեղ է այն դուռը եւ նեղված է այն ճամփան, որ դեպի կյանք է տանում, եւ քչերն են գտնում այն։ Մի դեպքում կարդում ենք, որ պետք է ներս մտնենք ու ինչ խոսք մենք հավատում ենք, մենք գիտենք, որ մենք ներս ենք մտել նեղ դռնով, մենք փրկված ենք, մենք Տիրոջին ենք, մենք պատկանում ենք Տիրոջը, բայց հետո մտնելուց բացի կա նաև ընթացքը, որտեղ մենք խոսում ենք նեղ ճանապարհի մասին, եթե դռնով նեղ դռնով ներս ենք մտնում, ապա նեղ ճանապարհով քայլում ենք ու շարունակելու ենք քայլել մինչև Տիրոջ գալը։ Ճանապարհը, որ դեպի կյանք է տանում։ Ասո ժողովուրդ, մենք պետք է քայլենք, շարունակենք քայլել այն ճանապարհով, որ դեպի կյանք է տանում։ Քայլենք լինելով Քրիստոսանման, քայլենք հարաբերվելով մեր Տիրոջ հետ, նմանվելով Տիրոջը, ոնց որ Պողոս առաքյալն է ասում, լինելով Տիրոջը հագած, որտեղ դա մեր այդ ձևով ընթանալը մեր միակ հույսն է, որովհետև շատ հեշտ է շեղվել նեղ ճանապարհից, ժամանակ առ ժամանակ, նամանավանդ այն պահերին, երբ որ փորձություններ կան, նեղություններ կան, ցավ կա, մենք շատ ժամանակ այդ պահերին սկսում ենք ապահովություն փնտրել, բայց չկա ավելի մեծ ապահովություն, քան Հիսուս Քրիստոսից կարճացնելն։ Տեր ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Տիրոջ բերանից հնչեցին 3 խոսքեր, որոնց մեջ ամբողջանում է ողջ մեր կյանքը, իր ողջ արժեհամակարգը։ Ճանապարհը, մեր նպատակները, մեր ընթացքը, ճշմարտությունը, այն ինչի համար արժի ապրել եւ կյանքը։ Եկեք կարճենք Տիրոջից, եկեք փնտրենք Տիրոջերս։ Հիմնական հատվածը, որի մասին խոսելու ենք, Դանիելի մարգարեության 5 ուխտի ամենասիրելի գրքերից մեկի, ամենաքարոզված գրքերից մեկի, Դանիելի մարգարեության գրքից է, կարդալու ենք առաջի հատվածից, ասա ժողովուրդ, բաց արեք ինձ հետ Դանիելի մարգարեություն, առաջի գլուխ ընթերցելու ենք ամբողջությամբ եւ 4 հարցադրումների հիման վրա մենք դիտարկումներ ենք անելու, ուսումնասիրելով թե Դանիելի կյանքը, թե զուգահեռներ տանելով մեզ համար, այսօրվա իրականության մեջ, ու զուգահեռներ տանելով նաև ինչ խոսք նոր կտա Քանանի հետ։ Բաց արեք ինձ հետ Դանիելի մարգարեությունը։ Դանիել 1 առաջի գլուխը ամբողջությամբ։ Հուդայի Հովակիմ թագավորի թագավորության 3-րդ տարում Բաբելոնի Նաբուգոդոնոսոր թագավորը եկավ Երուսաղեմ եւ պաշարեց այն, եւ Տերը Հուդայի Հովակիմ թագավորին ու Ասոտան անոթների մի մասը նրա ձեռքը մատնեց, ով Տերը։ Եվ նա դրանք Սենարի երկիր իր Ասոտունը տարավ, նա սպասքն իր Ասոտան գանձատունը բերեց, եւ թագավորը իր ներքնապետ Ասփանեզին ասեց, որ Իսրայելի որդիներից թագավորական եւ ազնվական սերնդից երեխաներ բերի։ Առանց արատի, գեղեցկադեմ, ամեն իմաստության ընդունակ, գիտությանը տեղյակ, խելացի ու արմունի պալատում կանգնելու ունակ տղաներ բերի ու սովորեցնի նրանց քաղդեացիների
դպրությունը եւ լեզու։ Եվ թագավորը նրանց համար ամենօրյա ռոճիկ սահմանեց թագավորի կերակրից ու ըմպած գինուց, որպեսզի նրանց 3 տարի սնունդ ցանի, որպեսզի դրանից հետո թագավորի առաջ կանգնեն։ Նրանց մեջ էին Հուդայի որդիներից Դանիելը, Անանյան, Միսայելը ու Ազարյան, որոնց ներքնապետը անուններ տվեց Դանիելին Բաղդասասար, Անանյային Սեդրակ, Միսայելին Միսակ, Ազարյային Աբեդնաքոր։ Բայց Դանիելը որոշեց իր սրտում, որ ինքնին չի պղծելու թագավորների կերակրով ու նրա ըմպած գինիով։ Խնդրեց ներքնապետին թույլ տալ, որ իրեն չպղծի։ Աստված Դանիելին շնորհք ու ողորմություն տվեց ներքնապետի առաջ, եւ ներքնապետը ասեց Դանիելին. Ես վախենում եմ իմ Տեր թագավորից ու ձեր ուտելիքն ու ըմպելիքը սահմանել է, քանի որ ինչու ձեր երեսները ձեր հասակակից մանուկների երեսներից դալուկ տեսնի ու ին գլուխը վտանգեք թագավորի առաջ։ Եվ Դանիելը ասեց Մելսարին, ում ներքնապետը նշանակել էր Դանիելի, Անանյայի, Միսայելի ու Ազարիայի վրա. աղաչում եմ, 10 օր փորձիր քո ծառաներին, թող մեզ ուտելու համար ընդեղեն տան ու խմելու համար ջուր, եւ մեր դեմքերը այն տղաների դեմքերը, որ թագավորի կերակրից են ուտում, թող քննվեն քո առաջ եւ քո տեսածի համաձայն վարվիր ծառաներիդ հետ։ Եվ նա լսեց նրանց այդ հարցում եւ նրանց 10 օր փորձեց։ Եվ 10 օր հետո նրանց դեմքերը ավելի լավ էին, իսկ մարմիններն ավելի գեր, քան թագավորի կերակրից ուտող տղաներին։ Այնպես Մելսան նրանց թագավորական կերակուրն ու գինին վերցնում ու նրանց ընդեղեն տալիս։ Աստված այդ 4 տղաներին գիտություն ու ճարտարություն տվեց ամեն տեսակի դպրությանը եւ իմաստության մեջ։ Իսկ Դանիելն ամեն տեսիկ ու երազ հասկանալու ունակ էր։ Եվ սահմանված օրեր լրացան, թագավորը հրամայեց բերել նրանց, ներքնապետը նրանց Նաբուգոդոնոսորի առաջ բերեց եւ թագավորը խոսեց նրանց հետ եւ նրանց մեջ Դանիելի, Անանյայի, Միսայելի, Ազարիայի պես մեկը չգտնվեց, փառք Տիրոջը։ Ուստի նրանք կանգնեցին թագավորի առաջ։ Իմաստության, գիտության վերաբերյալ այն բոլոր բաների մասին, որ թագավորը հարց ու փորձ արեց նրանց, տեսնելով, որ նրանք իր թագավորության մեջ եղող բոլոր մոգերից, աստղագետներից 10 պատիկ առավել են, փառք Տիրոջը։ Եվ Դանիելը մնաց մինչև Կիրոս թագավորի առաջին տարի։ Մենք միշտ այս հատվածները կարդում ենք, շաքաղվում ենք, ուրախանում ենք, քարոզում ենք, հպարտանում ենք։ Փառք Տիրոջը, շատ լավ ենք անում, պատման չենք անում։ Բայց երբևէ արդյոք փորձել է մեզանից մեկը դնել իրեն հավատքի հերոսներից մեկի տեղը։ Փորձել է արդյոք մեզնից մեկը մտածել, թե ես ինչպես կվարվեի։ Միգուցե փորձել է։ Բայց ինչ ենք մենք անում, երբ որ այդ նեղ ճանապարհով ընթանալիս հանդիպում ենք խնդիրների, որտեղ պետք է ուղղակի մեր խոսքը գործ տալը։ Աստված պատահական բաներ մեր կյանքում չի բերում, ու վերջերս շատ զարմացա, երբ որ այդ բառը լսեցի ի վերուս չծնված աշխարհիկ մի հանձնավորության բերանից, որը ասեց, որ ամեն բանում, ասում եք ասել ժողովուրդ, դա խոսում էր իմ տղայի մարզիչը, որին ես շատ հարվում ու սիրում եմ, փառք Տիրոջը, որ ողջ ճշմարտությունը միայն մեզ չի հայտնված, որ Աստված գործում է շատ-շատերի կյանքում ու նման մարդիկ մեր համար ազդակ են հանդիսանում, որպեսզի չհպարտանանք կամ
չմտածենք, որ ամեն ինչ միայն մեզ ատրված ու Աստված գործ չի անում մարդկանց հետ։ Աստված միշտ գործ արի մարդկանց հետ։ Անգամ այն մարդկանց հետ, որ մենք չենք սպասել երբևէ, որ Աստված գործում է։ Ես այդ տղայի բերանից ավելի շատ Աստվածահաճո ասում փառք բերող խոսքեր եմ լսել, քան այս վերջերս մեր քույրերի ու եղբայրների բերանից ցավոք շատ կոմենտների մեջ, շատ դիտարկումների մեջ Facebook-ում ու սոցիալական այլ ցանցերում։ Ինչ էր ասում այդ տղան։ Ասում է, ես հավատում եմ, որ իմ ու քո հանդիպումը պատահական չի։ Որ ինչ որ խոսում ենք հիմա պատահական չի։ Որ ինչ որ կատարվում է պատահական չի։ Ընդհանրապես կյանքում պատահական բաներ տեղի չեն ունենում։ Ու այս անձնավորությունը ասում էր, որ անգամ մեր սխալներից մենք կարևոր է որ դասեր քաղենք, փոխենք ամեն ինչ, շարժվենք առաջ։ Ու եք ինչ էր ասում։ Ասում էր մի մարդ, նորից եմ ուզում շեշտեմ, որ մեր տեսածով, մեր սահմանելով ի վերուս ծնված չի։ Այդ անձնավորությունը ասում էր, որ շատ եմ ցավում, երբ որ մարդիկ Աստծուց միայն խնդրում են ու սպասում են իրանց ակնկալածը։ Ասում եմ, երբ որ ես գալիս եմ Աստծո առաջ, 90% իմ աղոթքի մենակ գոհություն է ու ապաշխարություն։ Ես խնդրում եմ Աստծուն, որպեսզի Աստված օգնի ինձ շտկելու իմ սխալները ու գոհանում եմ Աստծուց իր տվածի համար։ Կարծում եմ, այս օրինակը նաև մեզ համար, որպես Աստծո զավակների շատ ուսուցանող է։ Ինչպես ենք մենք կանգնում Աստծո առաջ։ Երբ որ ամեն ինչ լավ է, դժվար չի ասում փառք տալ։ Բայց երբ որ կա նման պարագաներ, որտեղ ենք մենք։ Ինչ կա մեր սրտում։ Ինչ էր կատարվում Դանիելի հետ, մեզ կարդացած հատվածում, ինչ վիճակում էր Դանիելը։ 722 թվականին ուրեմն Իսրայելը անկում ապրում, Իսրայելի Հյուսիսային թագավորությունը գերեվարվում է Ասորեստանի կողմից։ Սրան այս դեպքերի մասին, երբ որ կարդում ենք 605 թվերի մոտորապես ժամանակաշրջանն է, ու կարդում ենք Հուդայի Հովակին թագավորի մասին։ Հուդան ավելի ուշ անկում ապրեց, մոտարապես 568 թվականին, ու ճիշտ այս հատվածը կարծես այդ Հուդայի անկումից, վերջնական անկումից առաջ նկարագիրը հատվածի, ու ինչ ենք կարդում ենք, որ Նաբուկոդոնոսոր թագավորը եկավ և Երուսաղեմը պաշարեց։ Ու պաշարելուց հետո 3 անգամ գերների հոսք էր եղել դեպի Բաբելոն, ու հոսքերից մեկի ժամանակ նաև Դանիելն էր տարվել դեպի Բաբելոն։ Այսինքն, ինչ ենք կարդում։ Կարդում ենք մի սարսափելի իրավիճակ։ Այդ դեպք ուզեմ նշել, անպայման ճիշտ եմ համարում նշել, որ այսօր շատերի սրտից, այդ ցավի աղաղակներն է բարձրանում, ափսոսանքի աղաղակ է բարձրանում, բարկության աղաղակ է բարձրանում, արդարության տենչանքի աղաղակ է բարձրանում։ Ու առաջի բանը, որ առաջի հարցը, որ բարձրանում է անգամ շատ քրիստոնյաների բարձրաձայնում են, կարծես այս հարցն է, ուր է Աստված։ Երբ։ Կարծում եմ շատ հրեաներ են այդ հարցը տալիս, ուր է Տեր։ Երբ մեր Երուսաղեմը պաշարվեց։ Ու ինչ են կարդում։ Կարդում, որ Աստված այնտեղ էր։ Խնդրում եմ ձեր ուշադրությունը հրավիրեք առաջի գլխի երկրորդ խոսքի վրա, և Տերը Հուդայի Հովակին թագավորին Աստծո տան անոթների մի մասը նրա ձեռքը մատնեց։ Ում ձեռքը Նաբուկոդոնոսորի։
Այսինքն երբ որ այս ամեն ինչը կատարվում էր Աստծո էր, Աստված ընկավ։ Այո, շատ բաներ կա, որ մենք չենք կարողանում ամբողջովին հասկանալ։ Շատ բաներ կա, որ մեր սրտով չի, բաներ կա, որ ցավալի է իրոք, որտեղ մենք բոլորս մի ազգի մաս ենք կազմում։ Բայց ուզում եմ բոլորդ իմանաք, որ Աստված միշտ իր տեղում է։ Ու երբ որ այդ հարցը բարձրանում է ձեր կյանքում, ուր է Աստված, հիշեք, որ Աստված իր տեղում է։ Ու լավագույն օրինակներից մեկը հենց այս օրինակն է։ Այդ աղակը բարձրանում էր նաև առաջի դարում, երբ որ Հիսուսը որպես Մեսիա քայլում էր Հրեաստանում։ Մարդկանց աղակ ու ակնկալիքը սա էր, որ Մեսիան պիտի գա, ու ամեն ինչ պիտի փոխվի, ու իրան պետք է ազատվեն գերությունից, ու Իսրայելը պիտի լինի աշխարհում ամենաառաջի տեղում։ Ճիշտ, մենք հաղթելու ենք, երբ որ Մեսիան գա, մենք հաղթելու ենք։ Բայց ինչ ենք տեսնում, Մեսիան եկել էր, Հիսուսը եկել էր, Հիսուսը ներկա էր, բայց տեսնում ենք, որ հռոմեական լուծից այդպես էլ չազատվեցին այդ ժամանակաշրջանում հրեաները, բայց միևնույն ժամանակ տեսնում ենք, որ Հիսուսը ապրում էր ու գործում էր իր համեմատ իր մեսիական առաքելությամբ, գործում էր որպես Աստծո որդի, ու Աստված ինքը մարմնավորված ներկա էր այդ ժամանակաշրջանում Հրեաստան։ Ու թեև կար մի կողմից աղակ ուրեստեր, բայց մյուս կողմից կար կենդանի Աստծո ներկայությունը Հիսուսի, իդեմս Հիսուսի։ Ինչ ենք մենք տեսնում, կամ ինչ ենք փնտրում, երբ որ աղակում ենք ուրես Աստված։ Այո, մեզ ցավ կա բոլորիս մոտ, բայց ուզում եմ տեղեկացնել, որ շատ-շատերը թեև աղակում են, գոչում են այդ մարդկային արդարության համեմատ արդարություն են փնտրում, մեղավորներ են փնտրում Աստված իր տեղում։ Ցավոք շատերին եմ լսել այս օրերին, որոնք ոչ հարազատ են կորցրել, փառք Աստծո, որ չեք կորցրել, ոչ էլ տուն ու տեղ են կորցրել։ Շատերից են բողոքում, բոստություն լսում, արդարության աղակ լսում, ով անգամ դիրքերում չէ, առաջնագծում չէ։ Աստծո ժողովուրդ, սա սթափության կոչ է մեզ բոլորիս։ Նախ մի բան հասկանալու համար, որ Աստված միշտ իր տեղում է, ու երկրորդ հասկանալու համար, որ մեզանից ավելի վատ վիճակում գտնվող մարդիկ կան։ Այսօր մարդիկ կան, որ տուն են կորցրել, հարազատ են կորցրել, երեխա են կորցրել։ Ու մենք կանչված ենք ավելի մարդկանց կողքին լինելու, քան ուղղակի ամբողջի մաս կազմել։ Գիտեք ինչի է կարևոր հին ուխտը։ Շատ այդ մտածում ենք, կարող ենք ավելի շատ նորի վրա կենտրոնանալ, այո, նորի վրա կարող ենք կենտրոնանալ ու պետք է կենտրոնանալ, որտեղ նոր ուխտը մեր ուխտն է, նոր կտակարանը մեր կտակարանն է, բայց շատ կարևոր է նաև մանավանդ այն նման իրավիճակներում հին ուխտը ուսումնասիրել, կարդալ ու հին ուխտի մեջ պատասխաններ փնտրել, որտեղ եթե նոր ուխտը ավելի եկեղեցու ուխտն է, հին ուխտի մեջ Աստծո գործը ազգերի հետ է, Աստված գործում է ազգերի հետ։ Աստված գործում էր հրեա ազգի հետ։ Ու մեզ համար հեշտ է այսօր կարդալ հին ուխտը ու Աստծուն փառք տալ։ Բայց փորձենք մի պահ, որպես ազգ, եկեք փորձենք մի պահ մեզ դնել օրինակ հրեաների տեղը։ Ինչ էին հրեաները որպես ազգ ապրում Եգիպտոսում, ինչ էին հրեաները որպես ազգ ապրում Գաղթի ճանապարհին, ինչ էին հրեաները որպես ազգ ապրում այդ գերությունից դուրս գալուց Եգիպտոսի,
Ինչ էին հրեաները ապրում 605 այս թվականին Քրիստոսից առաջ, երբ որ Նաբուգոդոնոսոր թագավորը Երուսաղեմը պաշարեց։ Արդյոք հրեաների համար այս ժամանակները հեշտ ժամանակներ են, իհարկե ոչ։ Ցավալի ժամանակներ էին, դժվար ժամանակներ էին, կորստի ժամանակներ էին։ Բայց հրեաների մեջ կար Դանիելը, հրեաների մեջ կային Դանիելի ընկերները, ովքեր հուսահատված, հիասթափված, ընկճված չէին։ Թեև մեզանից ավելի վատ կարգավիճակում են, գերության մեջ, դժվարության մեջ, բայց Աստծո հետ, Աստծո ժողովուրդ, այդ մարդիկ, այդ ահավոր վիճակում գտնվելով, շարունակում էին ապրել Աստծո հետ։ Գիտեք ինչի, որովհետև իրանց համար այս հարցին ուրա Աստված մի պատասխան կար, Աստված իր տեղում։ Այո, շատ բաներ մեր համար անընդունելի է, շատ բաներ մեր համար անհասկանալի է, շատ տեղերում մենք պատասխաններ ենք փնտրում, նման իրավիճակում եղել են Աստծո զավակներից բոլորը։ Կարևոր է ուղղակի, որ այդ պատասխանները փնտրենք Տիրոջ մեջ։ Այսօր խոսվում է մեր տաճարների, մեր մշակութային արժեքների կորստի մասին, այդ կորուստը կար նաև այս հատվածում գրած որ Աստծո տանանոթների մի մասը նրա ձեռքը մատնվեց ու գրած որ Աստված թույլ տվեց դա։ Մենք չենք ուզում կորցնել ոչ մի բան, ինչ մեր համար թանկ է, չենք ուզում կորցնել մշակութային կոթողներ, չենք ուզում կորցնել խաչքարեր, չենք ուզում ոչինչ կորցնել, ու դա նորմալ է, որտեղ դա մեր ազգի ժառանգությունն է։ Բայց ես մի խոսք եմ ուզում ասել, հա, հորդորող, Աստծո վրա կենտրոնացնելով։ Եթե կորցնենք Աստծուն, կորցնենք ամեն ինչ։ Իսկ եթե Տիրոջից կառչած մնանք, Աստված կլուծի նաև մնացած հարցերը։ Եկեք չշեղվենք, եկեք չմոլորվենք, եկեք չհուսահատվենք, եկեք գանք Տիրոջ առաջ մեր ցավը հաղթահարելու համար։ Դանիելը ու իր ընկերները չհուսահատվեցին, երբ որ գերության տարվեցին։ Ինչի, որտեղ գիտեն, որ Աստված իր տեղում է։ Առերեսվեցին դառի իրականության մեջ, բայց շարունակեցին փնտրել Տիրոջ երեսը։ Այսպիսի բաներ եմ լսել այս օրերին շատերից, մեր եղբայրներից ու քույրերից, մարդիկ ասում են, բա աղոթում ենք, այդքան աղոթում ենք, այդքան աղակեցինք, այդքան փնտրեցինք, նախ երբ որ մարդ չափ է նշում աղոթքի հետ կապված, ուզում են մի բան հստակեցնել, ինչքան էլ աղոթել են քիչ է, առաջի հերթին։ Բայց երկրորդ ուզում եմ պատասխանել, հա, այդ աղաքներին, այդ ինչու Աստված չպատասխանեց, ինչու չպատասխանեց։ Նորից մի բան եմ ուզում շեշտել, որ Աստված պատասխանում է ու իրեն փնտրողներին աղոթները անպատասխան չի թողնում, այլ բան է, թե երբ որ աղոթում ենք, ինչ պատասխան ենք սպասում Աստծուց, սա լիովին այլ հարց է։ Ու ոմանք եթե աղոթում են սպասելով, որ իրենց պատկերացրած լուծումը կլինի կամ իրենց պատկերացրած ելքը կլինի, այո, հիասթափվել են։ Բայց Աստված իր տեղում Աստված արել է այնպես ինչպես ճիշտ է համարել։ Մենք պետք է կարողանանք Դանիելի ու իր ընկերների նման առերեսվել այս իրականության հետ։ Արդյոք պետք է հաշտվել սրա հետ, չշարունակել աղոթել, սպասել վատը, ոչ, միշտ պետք է Տիրոջից ավելին սպասել, աղոթել, ու մենք չգիտենք վաղը ինչ կլինի, բայց մենք գիտենք, որ այսօր Աստված վերահսկում ամեն ինչ, մենք գիտենք, որ Աստված իր տեղում է, ու ինչ պատասխան ունեմ այն մարդկանց, որ ասում են, աղոթում էինք ու այսպես եղավ, մի պահ կար, որ ես էլ եմ մտածել, Տեր, ինչն է սխալ եղել, միգուցե մեր աղոթքները քիչ են եղել։
Կներեք։ Միգուցե մեր աղոթները քիչ են եղել։ Միգուցե մենք ճիշտ չենք աղոթել Տեր։ Միգուցե քո կամքի համար չենք աղոթել Տեր։ Բայց երբ որ ես խոսեցի մեր Հայկի ու Ստեփանի հետ, Աստված ինձ շատ բաներ բացեց։ Կներեք, երբ որ ես խոսում եմ մեր Հայկի հետ, ինքը մի բան ասեց, որ ամեն օր այն պահից, երբ որ այնտեղ եմ եղել, մինչև իմ գալը, շոշափելի ձևով զգացել եմ Տիրոջ ներկայությունը ու ձեռքը իմ կյանքի վրա։ Ու գերբնական խաղաղություն եմ ունեցել։ Ու մեր եղբայրը ասաց, որ այդ ամեն ինչը ի շնորհիվ ձեր բոլորիդ բարձրացրած աղոթքների։ Ասա ժողովուրդ, մեր աղոթքները լսվել են։ Մեր աղոթքների միջոցով Աստված պաշտպանել է, ծածկել է թե շատերին, թե մանավանդ մեր եղբայրներին ու քույրերին Քրիստոսի մեջ։ Նույն բանը ասում էր Ավանեսյան Ստեփանը։ Ասում էր աննկարագրելի է, թե ինչ գերբնական խաղաղություն կար, ինչ զգալի էր, ինչ շոշափելի էր Աստծո կենդանի ներկայությունը։ Ու Ստեփանը ասում էր, որ ես կողքի զինակիցներին բոլորին, ասում էր, բոլորի բերանին Աստծո անունն էր։ Ասում էր, կողքի զինակիցներին մի բան է ասում էր, մեր այս ապահով գնալը բոլորիս ու հետ գալը Աստծո շնորհիվ է։ Ու այն բոլոր մարդկանց շնորհիվ է, այն հազարավոր աղոթողների շնորհիվ է, այն Աստծո բանակի շնորհիվ է, որ կանգնած է մեզ համար, որ աղաղակում է մեզ համար, որ բարեխոսում է մեզ համար։ Ու սա մեր ապահովությունը դրա հետևանքն է։ Աղոթել ես, քո սպասած լուծումը չկա, ոչինչ։ Եթե աղոթքը Տիրոջ առաջ ես բերել, Աստված գիտի ինչպես գործի ու ինչ գործի։ Աստծո ժողովուրդ, Աստված միշտ իր տեղում է։ Աստված միայն մի բան չի հանդուրժում, երբ որ ինքը մեր կողմից Աստծո պես չի փառավորում։ Ասում եք Աստծո ժողովուրդ, Տերը մի բան միայն չի հանդուրժում, երբ որ իրեն Աստծո պես փառք չեն տալիս։ Աստծո ժողովուրդ, Աստծո չի կարելի առևտուր անել։ Մենք չենք կարող Աստծուց խնդրել բաներ, որ միայն մեզ են պետք։ Երբ ենք վերջի անգամ աղոթել, ասել Տեր, թող քո կամքը լինի։ Ոչ թե թող լինի այսպես, կամ լինի այնպես։ Ոչ, Տեր, թող քո կամքը լինի։ Արդյոք մենք հաշտ ենք այսօր, որպես Աստծո զավակ, ինչպես Դանիելն էր, ինչպես մեր Տերն էր Հիսուս Քրիստոս, ինչպես առաքյալներն էին, նման աղոթք բարձրացնելու, ասելու Տեր, թող քո կամքը լինի։ Սա ամենալուրջ, ամենակարևոր աղոթքն է, որ երբևէ պետք է մեր կյանքում հնչի։ Ու միշտ պետք է լինի մեր սրտում, մեր հոգում, մեր դիրքի մեջ։ Ցավալի մի բան կա, հաճախ կրոնի դեմ ենք խոսում, հաճախ շատերին քննադատում ենք, շատերի հետ չենք համաձայնվում, բայց երբ դարում ցավոտ իրականության հետ ենք առերեսվում, կորցնում ենք մեզ, կորում է մեր խոսքը, կորում է մեր հավատքը, կորում է մեր Աստծուն վստահելը։ Ժողովուրդ, մենք ուղղակի գաղափարներ փոխանակող մարդիկ չենք։ Մենք կանչված չենք ամբիոնների հետևում կանգնելու ու ամբագորգոր հայտարարություններ անելու, կամ ճարտար լեզվով կարևոր բաներ, կամ չգիտեմ, դիպուկ բաներ ուղղակի խոսելու։ Աստծո ժողովուրդ, մենք կանչված ենք Աստծո հետ ապրելու։ Ու այն ամեն ինչը, ինչ որ խոսում ենք, պրակտիկորեն մեր կյանքում վերապրելու։ Պատերազմը ահավոր բան է, ինչ խոսում, սարսափելի բան է, դիվային բան է, բայց
պատերազմի մեջ մի տարա դրսևորվում, որ ինձ դուր է գալիս։ Գիտեք դա ինչն է։ Պատերազմի մեջ իրապես երևում է ով է։ Այդ ահասարսուր մարտերի ժամանակ երևում է մարդու ներսում իրականում ինչ կա։ Շատ քաջեր դառնում են վերջի վախկոտները, շատ թվացյալ հալածված չնչին մարդիկ դառնում են զորավոր հերոսներ։ Ինչ է մեզ ցույց տվել այս իրականությունը։ Ինչ է Աստված մեզ խոսել այսօր։ Ինչ է հոգին խոսում մեզ այսօր։ Իսկ որտեղ է դա երևում։ Դա երևում է մեր խոսքի մեջ, մեր գործի մեջ, մեր Աստծուց վստահել, Աստծուն կարճած լինելու մեջ, Տիրոջը վստահելու մեջ, որտեղ է դա երևում կոմենտների մեջ։ Քայլել նեղ ճանապարհով։ Եթե քայլում ես նեղ ճանապարհով, կլինես Դանիելի ու իր ընկերների պես։ Ոչ թե կբարձրացնես այդ աղաքը ասելով ուր ես Տեր, այլ կվստահես Աստծուն։ Հավատալով, որ Աստված իր ճիշտ տեղում է։ Ամեն։ Մենք շատ ժամանակ կարդում ենք Սերնացանի առակը, Աստծո ժողովուրդ, ու ինչ ենք այնտեղից վերցնում։ Մի անգամից վերցնում ենք, որ մենք այն բարի հողն ենք, հա, որտեղ պետք է Աստծո սերման ընկել է հաստատ, այդ մենքն է, այդ մեր մասին է։ Մենք այդ հողն ենք։ Աստծո սերմը որտեղ ընկել է ու պտուղ ավերել, այդ հատվածը մենք շատ սիրում ենք, այդ մեր մասին է։ Չէ, Աստծո ժողովուրդ։ Միշտ չի որ մեր մասին։ Լավ կլինի, որ միշտ մեր մասին լինի, բայց միշտ չի որ մեր մասին։ Ցավոք շատ անգամ մենք այն ճանապարհն ենք, որի վրա սերմեր ընկնում են, ու թռչունները գալիս ու տանում են։ Ցավոք շատ անգամ մենք այն քարքարոտ տեղն ենք, այն քարերն ենք, որտեղ սերմը ընկնում է, բայց խորարումը չի տալիս։ Հա, ու չորանում արևի տակ։ Ցավոք շատ անգամ մենք այն սերմն ենք, որ ընկնում է փշերի մեջ, ու երբ որ փշերը աճում են, խեղդում են։ Այո, ես գիտեմ, որ մենք բոլորս ուզում ենք լինել այդ բարի հողը։ Եթե ուզում ենք, եկեք ոչ միայն ընդունենք այդ լավ մեզ հաճելի ժամանակները, կամ սպասենք Տիրոջից մեր ակնկալած պատասխանները, կամ հիասթափվենք, հուսահատվենք, ատելությամբ լցվենք, երբ որ իրավիճակը մեզ անկառավարելի է թվում, այլ փառչենք Աստծուց։ Այսօր ժամանակն է ոչ միայն Աստծո խոսքը խոսելու, այս ժամանակներ է գալիս, որ եթե մեր հիմք չունենանք, այսինքն այդ խոսքը Տիրոջ մեր սրտում սեր դրած չլինի, մենք չենք կարողանալու լինենք Դանիելի պես։ Մենք չենք կարողանալու լինել առաքյալների պես։ Աստծո ժողովուրդ, եթե ուզում ենք քայլել նեղ ճանապարհով, մի բան պետք է հիշենք, որ մենք դուրս պետք է լինենք, վեր պետք է լինենք, ցանկացած իրականությունից իմանալով, որ Աստված իր տեղում։ Պատկերացնեք Դանիելը ծառայել էր 4 թագավորների օրոք, ողջ կյանքը անցկացրել Բաբելոնում, բայց մենք այդ ահավոր դաժան իրականությունից դուրս ունենք մեկին, որի մասին այսքան խոսում ենք, որի մասին այսքան քարոզում ենք, որի օրինակին հետևում ենք։ Մոտավորապես 70 տարի մի ամբողջ կյանք ապրել էր Բաբելոնում, բայց իր հավատարմության շնորհիվ մենք ունենք այս հրաշալի գիրքը, որը օրինակ է ամեն մեկից, ինչից են կախված, Աստծուց, թե պարագայից, ուր Աստված, միգուցե այսօր էլ հնչում քո սրտում, քո մտքում, քո հոգում, հիշի Դանիելի օրինակը,
Աստված իր տեղում է։ Աստծո ժողովուրդ, Աստված իր տեղում է։ Ինչ է սա ողբերգություն, երկրորդ հարցը, նման իրավիճակը, թե հնարավորություն։ Երկրորդ հարցադրում, առաջինը ուր էր Աստված, երկրորդը ինչ էր այս իրականությունը, ողբերգություն էր, թե հնարավորություն։ Հրեազգի համար ողբերգություն էր, Դանիելի համար հնարավորություն էր։ Այո, այսօր շատ-շատերի համար այն ինչ որ կատարվել է, ու մարդիկ չեն տեսնում Աստծուն, չեն հասկանում, դա ողբերգություն։ Բայց մեր համար արդյոք այդպես է, թե հնարավորություն։ Դանիելի համար հնարավորություն էր։ Հիշում եմ Պողոսի օրինակը, երբ որ նավաբեկությունից հետո դուրս եկան ափ, եւ կհիշեք այդ հայտնի պահը, երբ որ ցախ էր գցում կրակի մեջ։ Ու ինչ եղավ, այդ կրակի տաքությունից օձը դուրս եկավ ու Պողոսի ձեռքը խայթեց։ Ես պատկերացնում եմ մենք այդ վիճակում լինենք։ Երբ որ տեսնեինք օձի, այդ խայթոցի տեղերը, չգիտեմ, հասկանայինք, որ օձը թունավոր է։ Անգամ Պողոսի կողքը նստած մարդիկ են սարսափել, ու մտածում են, ես ինչ մարդ, որ այսքան բանից պրծնելուց հետո եկավ հասավ ափ ու օձը գցեց։ Պողոսի կողքինների համար միգուցե դա ողբերգություն է, որտեղ մարդիկ մտածում են, վայ, Պողոսին կորցրեցինք, բայց գիտեք Պողոսի համար ինչ է դա, հնարավորություն, հնարավորություն ցույց տալու թող Աստված։ Ու այդ հանգստությունը, որ կար, գալիս էր Աստծուն ճանաչելուց, Աստծուն վստահելուց, Աստծու հետ ապրելուց։ Շատերս ենք ասում, ուզում ենք լինել Պողոսի պես, բայց Պողոսի պես լինելու համար պետք է քայլել նեղ ճանապարհով։ Ամեն ինչի վերաբերվել ոչ թե որպես ողբերգության, այլ լինել Դանիելի պես, ամեն ինչը դիտարկել որպես հնարավորություն, Աստծո փառքը փնտրելու հնարավորություն։ Այս հատվածում սկզբի, առաջի խոսքի 8-ում, երբ որ հրեաները բոլոր մտածում էին, թե ինչպես պիտի ապրեն, գիտեք Դանիելը ինչ էր մտածում, թե ինչպես պիտի փառավորի Աստծուն։ Կարդում ենք 8-րդ խոսքում, բայց Դանիելը որոշեց իր սրտում, որ ինքը իրեն չի պղծելու կերակուրով ոնպած գինյալ։ Աստծո ժողովուրդ, ինչ ենք մենք որոշում այսօր։ Ինչ ենք մենք այսօր որոշում, թե անհատապես, թե ազգովի, երբ որ նման պարագան։ Դանիելի որոշումը հստակ էր։ Արդյոք ես ու դու որոշում ենք Աստծուն փառք տալ։ Ու այդ առումով օրինակ լինել։ Դանիելը որոշել էր։ Ինչ ենք ես ու դու որոշում։ Հարցերից մեկը, որ էլի որի շուրջ մտածում ենք, հա, էս է, ինչ ենք մենք վերահսկում կյանքում։ Կարող ենք արդյոք վերահսկել կյանքում, օրինակ մեր կյանքը։ Կարող ենք վերահսկել ազգերի ընթացքը։ Այսօր ժողովուրդ, քիչ բան կա, որ մենք կարող ենք վերահսկել իրականում։ Մենք սկի մեր մազերի թափելը չենք վերահսկում։ Մեր մազերի գույնը չենք վերահսկում։ Հա կարելի է ներկել մազերը, հասկանում եք, բայց այդ ներկելուց սպիտակ մազը չի պակասում։ Մեր միակ բանը, որ մենք վերահսկում ենք, այդ մեր սիրտն է։ Այդ են ինչ որ Դանիելն էր վերահսկում։ Դրա մասին նորից եմ ասում, կարդում ենք 8-րդ խոսքում, Դանիելը իր սրտում որոշեց։ Ինչ ես դու քո սրտում որոշել։ Դանիելը որոշեց չփողզիչել։ Աստծո ժողովուրդ, մենք այսօր բաներ ունենք, որ չպետք է փողզիչեն։ Չփողզիչենք մեր տեսակը, մեր անձը, մեր հավատքը, մեր ընթացքը։ Կառչենք Տիրոջից։
Աստված ոչ միայն լավ օրերի Աստվածն է, այլ Աստված մեր Աստվածն է, երբ որ այդ օրերը այդքան էլ հաճելի չեն, երբ որ ցավ կա, հիվանդություն կա, ազգային խնդիր կա, երբ որ հարաբերության հարց կա, ինչ ես դու որոշում քո սրտում։ Արդյոք որոշում ես չփոխզիչ ես, թե դառնում ես ամբողջի մաս, թե ավելի շատ ականջ ես դնում հասարակական կարծիքին, թե ներքաշվում ես ինչ-որ քաղաքական հարցերի մեջ։ Ասա ժողովուրդ, մեր միակ միջոցը, մեր միակ ուղենիշը այս կյանքում հենց ինքը Աստված է ու իր խոսքը։ Ով է խոսում այսօր քո սրտին, ում ես դու այսօր ականջ դնում, արդյոք դա Տերն է իր խոսքը։ Թե այսօր իմ ու քո կյանքում այլ ձայներ են հնչում, որ ավելի կարևոր են դառել, օրինակ մեր զգացմունքի ձայնը, որտեղ շատերի կյանքում ցավալի է, բայց փաստ, այսօր էմոցիոնալ տատանումը, ազգային գործոնը գլուխ է բարձրացրել ավելի բարձր, քան մեր ով լինելը Տիրոջ մեջ։ Սա դեռ վերջը չի, շատ հարումներով, ու խոսքը միայն ազգի վիճակի մասին չի, խոսքը աշխարհիկ ընդհանրապես գործընթացների մասին է, քաղաքական խաղերի մասին է։ Մեզ դեռ շատ բաներ է սպասում, ոչ միայն մեզ, շատ ազգերի։ Արդյոք դու որոշում ես քո սրտում, պայելու Տիրոջ խոսքը, կառչելու Աստծուց, չփոխզիչելու որևէ բան։ Երբեք ձեզ մի համարեք ուժեղ կենտրոնանալով ձեր կարողության ու ուժի վրա, մտածելով, որ ես կարող եմ նայել, կարող եմ կարդալ, կարող եմ հարաբերվել այսինչ մարդու, այսինչ խմբի հետ, բայց մնալ իմ ճիշտ տեղում։ Ասո ժողովուրդ, այդպես չի, ես ինձ թույլ մարդ չեմ համարում, բայց ես նույնպես ազդվում եմ, երբ որ շատ անգամ օրինակ ինչ-որ հաղորդում եմ նայեմ, հա, քաղաքական այս իրականության հետ կապված, երբ որ ինչ-որ կոմենտ եմ կարդում, ասո ժողովուրդ, մենք չենք կարող ասել, որ մենք չենք ազդվի երբևէ, ու դրա համար ավելի լավ է երբեմն չմոտիկանալ ընդհանրապես, ականջ չդնել ընդհանրապես, չկարդալ ընդհանրապես, քան մտածել կկարդամ ու ուժեղ կմնամ։ Հուսով եմ համաձայն եք։ Երրորդ հարցադրումը, որն է կյանքում ամենամեծ ողբերգությունը։ Ինձ համար գիտեք որն է, հենց դա, երբ որ մենք կորցնում ենք մեր տեսակը, երբ որ մենք կորցնում ենք մեր անձը, մեր անհատականությունը ու դառնում ենք ընդամենը ընդհանուրի մի մաս, լղոզվելով աշխարհի իրականության հետ, դառնալով դրա մի մասը, մոռանալով, որ Աստված մեզ առանձնացրել է, զատել է Քրիստոսի մեջ նոր ինքնություն տալով, ինչպես Դանիելը ուներ այդ զատված լինելու պահը Աստծո մեջ գնահատել է ու Աստծո հետ քայլել է։ Դանիելը Սկիհրիաստանում մեջ էր, Դանիելը Երուսաղեմում մեջ էր, Դանիելը Բաբելոնում էր, շրջապատված թշնամանական իրականությամբ, կուրքերով լի, բայց Դանիելը չկորցրեց իր ինքնությունը, իր տեսակը, իր ով լինելը չկորցրեց Աստծուն։ Այո, ազգի համար ցավալի օրեր են, բայց ես մի բան եմ ուզում ասել, նորից հիշեցնել, որ Աստված է գործում ազգերի հետ, ու մեր ձեռքը չի դա վերահսկել, բայց մեր սիրտը վերահսկելը մեր ձեռքում է։ Ես ուզում եմ ձեզ մի բան ասել, մենք ոչ միայն ազգի մաս ենք ու ազգի հետ ցավում ենք, մենք նախ եւ առաջ Տիրոջ արքայության մաս ենք, Տիրոջ նավի մաս ենք։ Ես շատ եմ սիրում մեր ազգը, ավելի քան դուք կարող եք պատկերացնել, բայց մեր ազգը չի աղուլույսը, Տիրոջ եկեղեցին է աղուլույսը։
ու եթե ազգային առումով շատ վնասներ ու ցավեր կարող է լինի, այո, ազգը կարող է ինչ-որ բայ հաղթի, հետո պարտվի, հետո հավատում են կրկին հաղթողին։ Ես հավատում եմ, որ Տիրոջ եկեղեցին երբեք չի պարտվելու։ Եթե դու իհարկե Տիրոջ հարսի իմաստն ես, ես հավատում եմ, որ դու ես, եղի կարճած դրանից, փնտրի Աստծո կամք։ Տեր ասաց իմ եկեղեցին կկառուցեմ այն հիմքի վրա, ճիշտ հիմքի վրա, որը Պետրոսի դավանությունն էր, դու Քրիստոսն ես, ու դժողքի դարպասները չեն կարողանա հաղթել։ Աստծո եկեղեցին անպարտելի է։ Ու հիշի, որ դու, եթե ուզում ես անպարտելի իրականության, անպարտելի ինչ-որ մեծ իրականության մասը կազմել, այդ դեպքում մի տեղում ես լինելու, դա Աստծո եկեղեցու մասը կազմել։ Կատարյալ ազգեր չկան, բայց անցնող կամ չանցնող ազգերի լինելն էլ հարաբերական է, բայց Աստծո եկեղեցին մնալու է հավիտյան, Աստված միշտ սրբելու է, ուզատելու է իր եկեղեցին, գործ անելով իր հարսի հետ, պատրաստելով իր գալստյանը։ Ինչ ենք մենք այսօր դրսևորում, մեր ինքնությունը, թե ազգի ինքնություն։ Այո, որպես ժողովուրդ մենք շատ լավ բաներ ունենք, շատ, այնպիսի բաներ, որ շատ ազգեր չունեն, հյուրասիրությունը, ընկերությունը, հարաբերությունները, բայց նաև վատ բաներ ունենք, ոնց ու շատ ազգեր, նախանձ ունենք, պատերություն ունենք։ Ցանկացած պարագայում մենք պետք է հիշենք, մի անգամ եմ ասել, որ նախ եւ առաջ մենք Աստծո զավակ ենք, հետո նոր կամեր ազգային ինքնությունը։ Իմ համար ամեն դեպքում այդպես է։ Իմ առաջին ինքնությունը այդ Տիրոջ զավակ լինելն է։ Եթե այդպես է, դուք փոխզիջման չեք լինի։ Երեք ամբողջը ազդելու հատկություն ունի։ Ու Բորնիկի քաղաքացիական դեպքը հենց դրա մասին է խոսում։ Կարծում եմ բոլորը շատ լավ հիշում եք այդ դեպքը, երբ որ բերեցին այդ կնոջը, որը մեղավոր էր, որի պատիժը օրենքով սահմանված էր, որտեղ բռնել էին բորնիկության մեջ, բերեցին այդ կնոջը, բերեցին Տիրոջ առաջ ու իրականում հարցը այդ կնոջ բորնիկությունը չէր։ Այո, հիմնական խնդիրը այդտեղ, հիմնական հարցը այդտեղ էր, որ Տիրոջը բռնեին ինչ-որ բանի մեջ, որ Տիրոջը ներքաշեին ինչ-որ բանի մեջ, որ Տերը թույլ տար, որ իրենք անեն իրանց ուզածը, կարևոր հարցը այդտեղ, բայց մեկ այլ մեծ խնդիր կար, այդ մարդկային սրտի չարությունն էր, ու այդ միաբանության մեջ մարդկային կար այդ չարության դրսևորման հնարավորությունը։ Կարծես մարդիկ սպասում էին նման բանի, սպասում էին նման հնարավորության, բռնեին մեկին, որպեսզի կարողանային քարկոծել, որպեսզի դուրս տային այդ ատելությունը, կարծես քավության նոխազգ գտնեին։ Ու այսօր նույն բանը արվում է, ցավոք արվում է մեր երկրում, այսօր մարդիկ ման են գալիս այդ քավության նոխազներին, որպեսզի այդ ողջ իրանց ատելությունը թափեն այդ մարդկանց վրա, որպեսզի ողջ իրանց զայրույթը թափեն այդ մարդկանց վրա։ Ինչպես կարելի է ծեծել մեկին, ով կանգնած է իր երեխայի հետ, անտեսելով ամեն ինչ։ Այսօր թվում է, որ մարդիկ արդարությունն են խոսում, արդարությունն են փնտրում, ու այստեղ էլ այդ հատվածում, որի մասին խոսեցինք, այդ Բորնիկ կնոջ հետ կապված, մարդիկ ճիշտ էին ուզում անել, բայց Աստծո ճշմարտությունը բարձր է ամեն մարդկային արդարությունից ու ճշտից, ինչը ասում Աստված, ինչը խոսում Աստված։
որտեղ ենք մենք, ում ենք հարել մենք, ինչ ենք փոխզիչել մենք, Դանիելը չփոխզիչեց, մենք էլ չպետք է փոխզիչենք, հեշտ է, ոչ, դժվար է, բայց մենք կանչված ենք քայլելու նեղ ճանապարհով, ու վերջի հարցադրումը, եթե առաջինի դեպքում խոսում ենք նրա մասին, թե ուր Աստված, ու կարդացինք, որ Աստված իր տեղում էր, վերջին հարցադրումը սա է, ուր ենք մենք, Դանիելը Բաբելոնում էր, բայց Դանիելը ճիշտ տեղում էր, իսկ մենք ուր ենք, հիշեք այդ հարցը, երբ որ Աստված կանչեց Ադամին, որով Աստված կանչեց Ադամին, ասեց ուր ես Ադամ, ու ֆիզիկապես Ադամը ճիշտ տեղում էր, բայց հոգևոր առումով ընկել էր, կտրվել էր Աստծուց, ուր ենք մենք, թե հոգևոր, թե ֆիզիկական առումով, ուր ենք մենք, օրերը ավելի չարանում են, փոթորիկը ավելի սաստկանում է, ու փաստացի այնպես է ստացվում, որ եթե մենք ժայռի վրա չենք լինելու, ժայռը մեծատարով Հիսուս Քրիստոս անձի վրա հիմնված, մենք լինելու ենք ալեկոծվող ծովի ալիքների մեջ։ Ասա ժողովուրդ, արդյոք պետք է խաղաղության սպասել։ Թե այս հարցի հետ կապված, թե ընդհանրապես։ Եվ այո, եւ ոչ։ Այո, որովհետեւ կգա մի օր, երբ որ Տերը կգա որպես երկնքի ու երկրի արարիչ, կգա որպես ազգերի Տեր, կգա ու կհաստատի իր իշխանությունը ու կլինի խաղաղություն, ու բոլորը սպասում են դրան։ Բայց արդյոք մինչև Տիրոջ գալը, այս երկիրը խաղաղվելու է, այս քաոսը խաղաղվելու է, ոչ։ Երբ որ կարդում ենք վերջի օրերի մասին Տիրոջ նկարագրությունները, նկարագրվում են ազգ-ազգի վրա, թագավորություն թագավորության վրա, նշաններ եւ այլն, ինչ ասում Տերը, ասում է, այդ ամենից ավելի սկիզբն է։ Ասա ժողովուրդ, եթե հեշտ կյանք ենք ման գալիս, Տերը ասել է, որ հեշտ կյանք չի լինել։ Հեշտ կյանք չի լինել։ Բայց եթե ես ու դու ընտրենք նեղ ճանապարհով քայլելը, մենք հաջողվելու ենք։ Տղաս վերջերս ինձ հարցնում էր, պապ, եթե Աստված բարի է, եթե Աստված ամենակարող է, եթե Աստված զորավոր է, ինչի չի լուծում թշնամու հարցը։ Այս հարցը շատերն են տալիս, ինչի հիմա չի գալիս։ Աստված իր ժամանակներում ունի, ու հարցեր շատ կա։ Աստված չի ուզում լինել ռոբոտների տեր ուղղակի։ Աստված ուզում է, որ մենք սովորենք հաղթել։ Աստված ուզում է, որ մենք սովորենք հավատալ։ Աստված ուզում է, որ մենք սովորենք սպասել։ Աստված ուզում է մեզ օրինակ բերի, մեզ օրինակ դնի, անգամ հոգևոր հարթությունների մեջ, անկում ապրած հրեշտակների առաջ, ցույց տալով, մատնանշելով մեզանից յուրաքանչյուրին ասելով, որ իմ զավակն է, իմ աղջիկն է ու իմ տղան է, ումով ես հպարտանում եմ։ Դուք տեսնում եք, դուք ունեիք ու դուք ընկաք, իրանցից շատերը չեն տեսել, բայց մնացել են հավատարիմ մինչև վերջ։ Երանի նրան, որ չի տեսնում ու հավատում է։ Ասա ժողովուրդ, հարց ունեք, ուր Աստված, իմացեք, որ Աստված իր ճիշտ տեղում է։ Ու Դանիելի սրտում կասկած չկար այդ առումով, որ Աստված իր ճիշտ տեղում է, երբ որ իրանք հանվել են իրանց երկրից, զատվել են, դուրս են շպրտվել իրանց երկրից, երբ որ Երուսաղեմը պաշարված էր, երբ որ Դանիելը կտրված էր ընտանիքից ու Բաբելոնում էր, Դանիելը կասկած չուներ, որ Աստված իր տեղում է։ Դանիելը մի բան գիտեր, որ հնարավոր չի ամեն ինչ վերահսկել, բացի սրտից։ Դանիելը որոշեց ողջ իրականությունը դիտարկել ոչ թե որպես ողբերգություն, այլ որպես հնարավորություն իր Աստծո համար միջոց լինելու, օրինակ լինելու համար։
Դանիելը որոշեց իր սրտում, որ չի փոխզիջը, չի հանձնվել, մնալու է Աստծո կամքի մեջ։ Ինչ ենք մենք որոշում։ Ինչից ենք մենք կարճ։ Այսօր ժամանակը չի ողջ տալու, ցավ ապրելու ու թույլ տալու, որպեսզի թշնամին գցի մեզ, ճնշի մեզ, շատ բաներ մեր անցյալից նորից հետ բերի։ Մենք իրավունք չունենք թույլ տալու, որպեսզի այնքան թուլանանք, որ դառնանք հետ անցյալի կրկին սխալներին։ Թշնամին օգտագործելու ամեն առիթ, այս գլոբալ երևույթը վերցնելով, որպեսզի մեզ գցի Տիրոջ ներկայությունից։ Մնա սուրբ, չփոխզիջես, կարճի Աստծուց։ Ինչքան էլ դժվար չի, կարճի Աստծուց։ Ուր ես դու, ուր եմ ես, ուր ենք մենք։ Կապ չունի ինչ վիճակ կա, կապ ունի մենք ուր ենք հոգով, ուր ենք սրտով։ Թող մեր կյանքում ոչ թե հնչի այդ հարցը, ինչպես հնչեց Ադամի կյանքում, ուր է Սերգեյ, ուր է Նարեկ, ուր է Արմինե, ամեն մեկ իր անունը կարող է տան, այլ ընդհակառակը Աստված հնչեցնի այն խոսքը, որ հնչեցրեց իր որդու հետ կապված, սա այն որդին, որին ես հավանում եմ։ Թող երբ որ Տերը նայում է մեզանից յուրաքանչյուրին, ուրախանա մեզանով, թող Տիրոջ սիրտը ցնծա մեզանով, որտեղ մենք մեր ճիշտ տեղում ունենք։ Այսօր ժամանակն է ոչ թե ընկճվելու, այլ ժամանակն է ոտքի կանգնելու, կառուցելու։ Ու ինչքան ժամանակները չարեն, այնքան ավելի խոր պիտի փորենք, այնքան ավելի խոր հիմքեր պիտի դնենք, այնքան ավելի շատ պիտի Տիրոջով հաղթանակներ ունենանք, այնքան ավելի շատ պիտի Տիրոջից կարճենք, Տիրոջով ցնծանք, Տիրոջը հուսանք ու հավատանք, անգամ այն դեպքում, երբ որ մեր աչքերը չեն տեսնում, անգամ այն դեպքում, երբ որ մենք ամեն ինչ չի, որ հասկանում ենք, Աստծո ժողովուրդ, միևնույն Աստված իր տեղում է, ու մենք կանչված ենք, ոչ թե հեշտ ճանապարհով, լայն ճանապարհով քայլելու, մենք կանչված ենք նեղ ճանապարհով քայլելու։ Քրիստոնեությունը հարմար միջավայրի մասին չի։ Աստծո ժողովուրդ, քրիստոնեությունը բարի խոսքեր լսելու մասին չի, Աստծո ժողովուրդ։ Տերը ասեց ինձ արեցին ձեզ անել։ Քրիստոնեությունը հենց այդ նեղ ճանապարհով քայլելու մասին է։ Մեր Տերը քայլեց նեղ ճանապարհով, առաքյալները քայլեցին նեղ ճանապարհով, Դանիելը քայլեց նեղ ճանապարհով։ Եկեք կանգնենք Տիրոջ առաջ, որովհետև այսօր ոչ թե պարտության օր է, ողբի օր է, գուցե շատերի համար այդպես է, մեր համար հնարավորության օր, մեր համար Տիրոջը նորովի ճանաչելու օր։ Ու հետ էր ասում եղբայրս, նաև Հայկը, վերջերս երբ որ եկել էր խոսում ենք, ասում էր, եղել եմ ահավոր մի տեղ, բայց հետ եմ եկել ձեռք բերած, ճիշտ ինչպես Դանիելն է։ Կապ չունի մենք որտեղ ենք։ Այո, մեր Աստված, մեր զորավոր Տերը, միշտ մեր հետ է, եկեղեցու կողքին է, ու ամենաանցանկալի, ամենացավոտ իրականության միջից անգամ Տերը մեզ հանելու է որպես ձեռք բերող էր։ Ու երբ որ մենք հետ նայենք, բայց հետ նայենք Տիրոջից կարճացնելով այդ նեղ ճանապարհով շարունակաբար քայլելով, մենք տեսնելու ենք, որ կորուստ չկա, կա ձեռք բերում, որտեղ Աստծո մեջ կորուստ լինել չի կարող։ Եկեք կանգնենք աղոթքի։ Երկնային Հայր, անչափ շնորհակալ եմ քեզանից։ Այն բաների համար, որ հասկանում ենք, ու այն բաների համար, որ չենք հասկանում։ Որտեղ դու ամեն ինչ գիտես, ու ամեն բան պահում ես քո սուրբ ձեռքերի մեջ, ով Աստված։ Ու շնորհակալ ենք, որ
քեզ ենք պատկանում, թե անհատապես, թե եկեղեցով, թե ազգով։ Տեր, մենք գիտենք, որ դժվար վիճակ է, ծանր վիճակ է մեր ազգի համար, բայց մենք վստահ ենք ու հավատում ենք, որ դու ականջ ես դնում մեր հաղորդքներին, մենք վստահ ենք, որ հույս ու լուծում կա ամեն պարագայի մեջ, Տեր, ողորմություն արա մեզ, ների մեզ, օգնիր մեզ, որպեսզի փոխվենք ազգովին, փոխվենք եկեղեցու առումով, փոխվի Հայաստանի եկեղեցին, դառնալով Քրիստոսակենտրոն, մի կողմ գցենք ամեն տարաձայնություն, ամեն մարդկային ամբիցիոզ այդ վեճ առաջացնող խնդիր, մեկ լինենք քո շուրջ, Տեր, դու միշտ քո տեղում ես, ոնց որ քո տեղում է ես պատմության մեջ, ոնց որ քո տեղում ես եղել ողջ պատմության, այդ անցյալի պատմության մեջ, ներկայի մեջ, քո տեղում ես լինելու նաև ապագայում ով Աստված։ Ոչ մեկ չի կարող քեզ սասանի, շարժի քո տեղից, քո ներկայության վայրից Տեր, քո վերահսկողությունը խափանի ով Աստված։ Դու միշտ քո տեղում ես Տեր։ Չկա մեկը, որ կարող է հավասար թշնամություն անել քո տեղում։ Բոլորը քեզանից ցածր են Տեր։ Չկա ոչ մեկը Տեր, որ կարող է քանդել քո գործը։ Տեր, դու միշտ քո տեղում ես Աստված, Տեր։ Տեր, օգնի մեզ, որպեսզի ոտքի կանգնենք, որպեսզի այս ծանր իրավիճակում ոչ թե ողբանք ու ցավ ապրենք, այլ փնտրենք քո կամքը, Տեր, քո կամք, այսօր ազգը թող աղաղակի, քո եկեղեցին Հայաստանի թող աղաղակի, բոլորը աղաղակ բարձրացնեն, ասեն, Տեր, ինչ ես ուզում, որ անենք, ոչ թե ուղղակի ես արա, Տեր, կամ ես լուծումը տուր, Տեր, այլ որն է քո կամքը, ով Աստված։ Տեր, այսօր մեզ օգնի ու զորացրու, որ որևէ բանի մեջ չփոխզիջենք, մերով լինելը, մեր